Երեկվա բախումների ժամանակ գիտակցությունը կորցրած ոստիկանը հարվածներ է ստացել Լևոն Քոչարյանի շուրջ հավաքվածներից կրծքավանդակի եւ վզի շրջանում։ Երեկ կառավարության երրորդ շենքի մոտ ցուցարարների եւ ոստիկանների միջև տեղի ունեցած բախման ընթացքում ոստիկանության աշխատակիցներից մեկը կորցրել էր գիտակցությունը։ Civic.am-ին հաջողվեց մանրամասներ պարզել։ Ըստ այդմ ոչ թե ոստիկանի ինքնազգացողությունն էր վատացել, այլ վերջինս ուժեղ հարվածներ էր ստացել ցուցարարների կողմից վզի եւ կրծքավանդակի շրջանում։ Իշխան Սաղաթելյանի սադրիչ գործողություններից եւ կոչերից անմիջապես հետո ցուցարարները երեք հարձակվեցին կառավարության շենքը պահպանող ոստիկանների վրա։ Այդ ընթացքում Լևոն Քոչարյանի շուրջ հավաքված մարդկանցից մեկը հարվածներ է հասցրել ոստիկանին, որից հետո վերջինս կորցրել է գիտակցությունը։ Ինչպես հայտնի է, Լևոն Քոչարյանը ցույցերին մասնակցում է տղամարդկանց շքախմբով շրջապատված։ Գիտակցությունը կորցրած ոստիկանը Սուրեն Անտոնյանն է, ով առաջին բուժօգնություն ստանալուց հետո դիմել է Արմենիա բժշկական կենտրոն։ Անտոնյանի մոտ ախտորոշվել է կրծքավանդակի բութ վնասվածք, փափուկ հյուսվածքների սալջարդ։ Ընդդիմադիր շրջանակները բարբերաբար աղաղակում և դժգոհում են ոստիկանության կողմից կիրառվող բիրտ ուժից, չնայած հանգամանքին, որ այս ակցիաների ժամանակ ակնհայտ է, որ ոչ թե ոստիկաններն են գրոհում ցուցարարներին, ինչը մենք սովոր ենք տեսնել նախկինում, այլ հակառակը ցուցարարներն են գրոհում ոստիկանների ուղղությամբ, իսկ ոստիկանությունը ոչ մի հատուկ միջոց չի կիրառում, ընդհանրապես մեկ անգամ է օգտագործել պաշտպանական հատուկ միջոցներ, վրաններ և սաղավարտներ գրոհող ցուցարարներից պաշտպանվելու համար։ Ընդդիմությունը հաճախ ոստիկաններին ամոթանքներ տալուց զատ սովորության համաձայն անվանում է թուրք։ Նույն Սուրեն Անտոնյանը 44-օրյա պատերազմի մասնակից է, սեպտեմբերի 29-ից մեկնել է Արցախ, եղել է Խարվաճարում, Անտոնյանի կինն էլ Աննան Շենգավիթ բժշկական կենտրոնում է աշխատում որպես բուժքույր և պատերազմի օրերին բժշկական օգնություն է ցուցաբերել վիրավոր զինվորներին։ Անտոնյանը, սակայն, երեկվա դեպքերի արդյունքում միակ տուժած ոստիկանը չէ, քնչական կոմիտեն քիչ առաջ հրապարակեց, որ բախումների հետևանքով մեկ տասնյակից ավել ոստիկան վնասվածքներ են ստացել Աջբասկի ստորին երրորդականի կտրած պատրազվերքի, գանգուղեղային, կրծքավանդակի, կրծոսկրի, սալջարդի, որովայնի, աճազդրի հետին մասի վնասվածքներ և այլնի ձևերով։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 225-րդ հոդվացի առաջին և երկրորդ մասերով 8 անձ ձերբակալվել է։ Ձերբակալվածների թվում են Սերժ Սարգսյանի եղբայր Սաշիկ Սարգսյանի տղան Հայկ Սարգսյանը և Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի տղան Տիգրան Խաչատրյանը։ Ավելացնություն է, թե ոչ, և հետագայում նաև հնարավորություն կստեղծվի նաև վերանայել իմ կարծիքով կոմպոնենտ դնել նաև գույքահարկի բազայի մեջ, եթե շինությունները ներկու արդյունավետ է։ Համեցեք։ Մեզարգու պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մենք մեկ ամսյա ժամկետում ուսումնասիրենք էներգո արդյունավետության ստանդարտներ ներդնելու հարցը և ստանդարտները և շապագիտության ազգային մարմնի հետ ձեզ առաջարկություն ներկայացնենք այսպիսի ստանդարտներ ներդնելու համար, սա առաջին է, և երկրորդը ձեր նշած հետևանքների կամ էֆեկտների մեջ չնշեցիք նաև մի շատ կարևոր հանգամանք, որը առանձնահատուկ արժի շեշտել, դա վարձով տրվող բնակարանների շուկայում տեղի ունեցող երևույթներն է, խոսել էինք անցած անգամ, որ մեծ քանակի վարձով տների անհրաժեշտություն կա և վարձով տների վարձակալության գները դեռևս մնում է չափազանց բարձր, և այստեղ շատ լավ հնարավորություն է ընձեռում այն մարդկանց, ովքեր ունեն չբնակեցված բնակարաններ, օգտվել ես մեր ընձեռած հնարավորությունից, արագ վերանորոգել իրենց տները և իրենց տները առաջարկել վարձակալության շուկային, որպեսզի մեղմենք վարձակալության գների այսպիսի կտրուկ աճը առանձնապես Երևան, Վանաձոր և Գյումրի քաղաքներին վերաբերում։ Երևանում կան 11 հազարավոր չբնակեցված բնակարաններ, և հիմա լավ առիթ է այդ բնակարանները վերանորոգել և մտցնել շուկա։ Այո, որովհետև կարող է լինել բնակարան չբնակեցված, բայց իրեն հնարավոր չի լինի վարձակալության տան, որովհետև ինչպես ժողովուրդը ասում է, վիճակ չկա այդ բնակարանում, պետք է հիմա աջակցել այս պրոցեսին։ Համեցեք, Տիկինդի։ Մեծարգո պարոն վարչապետ, կարծում եմ, որ ի լրումն են ածանցյալ դրական էֆեկտների, կարծում եմ չպիտի մոռանանք նաև շեշտել շրջակա միջավայրի պահպանության կամ կլիմայական դրական էֆեկտը, որովհետև հայտնի է, որ կլիմայի պահպանության հանձնառությունների մեջ էներգաարդյունավետության ջանքերը ուղղակիորեն պետությունների հանձնառություններն են ու միջոց են, որ էներգակիրների վրա ծախսվող չարվող ծախսերը իջեցնում են այդ ռիսկերը, այսինքն այստեղ մի դրական էֆեկտ ունենք։ Շնորհակալություն։
Pamășe persoana care ține noua câmi pocul de rătăcim, neșfăcii vrea bireal, vechiul norin men cascăsrele în câmi schiate și acan anzna jovi nisere, clima e popoxian vrea bireal, iar mer mijas gai în gorsi în care ne bava can indra can în vrea birum, ai snaha gătin, mai tăm naiv ca patrasta cam uțiun mezaj acțelu, iev social acan uțiam, iev naiv arha sărac martara vrenin dimagravelu uțiam. Շատ լավ, ըստ այդ եմ հարցը դրվում է, համեցեք կան։ Մի հարակից էֆեկտ էլ պան վարչապետ, որը դուք չնշեցիք, այս սուբսիդավորման չափը հաշվարկային տրամաբանություն ունի, որ ըստ էության տոկոսի չափը, որը վարկառուն իր գրպանից պետք է վճարի, հավասար է միջինում այն խնայողությանը, որ ինքը կունենա կոմունալ ծախսերով, եթե նորոգման մանդատը ու նպատակը պահպանվի։ Որովհետև ինքը մոտավորապես 10 տարեկան կազմում է այդ տոկոսը, որը մենք չենք սուբսիդավորում, այդ տոկոսի չափը և խնայվելիք էլեկտրաէներգիայի և գազի ծախսը մոտավորապես համարժեք են, այսինքն ըստ էության այս վարկը ամեն դեպքում իրայությամբ անտոկոս է։ Դե եթե այն դեպքում պաստոն ստացվում է, որ եթե միջև զրո ենք սուբսիդավորում, մենք ապահովում ենք ապագայում եկամուտ ենք ապահովում, այսինքն այն ծախսը, որ մարդը հետագայում պիտի աներ կոմունալի համար, չի ծախսի դրա համար, կօգտագործի այլ նպատակներով։ Համեցեք Մոնխաչյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, պարոն Թովմասյանի միտքը շարունակելով, կարծում եմ մեկ հետո անելիք էլ կարող ենք ունենալ, երբ որ շենքերի և շինությունների հաշվառման ռեյեստրը պարունակի էներգախնայողության վերաբերյալ ամբողջական տվյալներ և հաշվի առնելով, որ մենք գույքային հարկերի ռեֆորմը տալ ենք այն ուղղությամբ, որ շուկայական արժեքներին մոտարկվի առաջիկա, մենք արդեն ունենք անցում այն ժամանակահատված, մի քանի տարի հետո գույքահարկը լինելու է շատ զգալի գումար։ Եվ մենք կարող ենք այն ժամանակ արդեն խթանող գործակիցներ կիրառել, նվազեցնող գործակիցներ կիրառել գույքահարկի համար նրանց դեպքում, ովքեր որ էներգախնայողական պահանջված ստանդարտներին հասած կլինեն։ Սա երկարաժամկետ շատ դրական էֆեկտ կարող է ունենալ, եթե մենք ուսումնասիրենք նաև այս ժամանակահատվածում, թե միջազգային փորձում ինչպիսի կիրառություն կա այդ ուղղությամբ։ Այո, դա տարբերակներից մեկն է, բայց կարող ենք նաև այլ տրամաբանություն զարգացնել, որ քաղաքացին այն գումարը, որ պետք է կոմունալին վճարեր, հիմա կոմունալին չվճարելով իր գույքարկը կվճարի, այդ գույքարկով արդեն իրանց իր համայնքի փողոցներն էլ կդառնա էներգախնայող, վերելակն էլ կդառնա էներգախնայող, ճանապարհը ավելի լավ կլինի, մանկապարտեզը ավելի հարմարավետ կլինի։ Ես նկատի ունեմ, որ ձեր ասածը նույնպես կարևոր է, որ կարող է խթան դառնալ, որ համատարած լինի այդ էներգախնայողությունը, բայց ես ուրիշ բան եմ ասում, տեսեք, մենք բավականին երկար քննարկում ենք, այստեղ հնչած բոլոր մտքերը ի վերջո պետք է դառնան, չնայած դա կա նաև, դառնան վերածվեն քաղաքականությունների մշակման գործընթացի։ Այսինքն կառավարության նիստում հնչած որևէ միտք ինքը հենց այնպես ուղղակի չի կարող հնչել և անցնել, պետք է ամեն ինչ արձանագրվեն, դառնան հանձնարարականներ, ստանձնած պարտավորությունները դրվեն հսկողության տակ, որպեսզի հետո որոշ ժամանակ, ես ինչ-որ բանավոր խոսցինք, որոշ ժամանակ պետք է դառնան կառավարության ուրիշ որոշումներ, օրենքի ուրիշ նախագծեր, որ մենք էլի այս նիստում քննարկենք, այդ քննարկման արդյունքում նոր գաղափարներ գեներացվեն և այսպես շղթայական ռեակցիայով մենք ամեն ինչ ունենանք։ Ես նկատի ունեմ, այս մասը շատ կարևոր է, որպեսզի ասված արձանագրվի, ինչ պիտի դառնա հանձնարարական, ինչ պիտի ուղղակի հսկողության տակ դրվի, որպեսզի իրականացվի ինչպես ասվել է, այդ ամեն ինչը հենց այդպես էլ տեղի ունենա։ Համեցեք, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն, մեծ արգով պարոն վարչապետ, կուզեի տեղեկացնեի, որ մեր ծրագիրը նաև շատ բարձր պահանջ է դրել, որ այսօր գոյություն ունեցող 7 էներգոխնայողության 7